Բանացում կայլելիս ինձ անհարմար էլի դիմակով շնչել լավ չեմ կարողանում, դիմակս հանում եմ։ Տրանսպորտում, խանութում անպայման կրում եմ, մարդը շատ տեղերը նույնպես կրում եմ։ Դրսում։ Մարդ հակ տարածքներում, դրսում, հա, որտեղով մարդկանց հետ շփվում ենք։ Շատ դժվար է։ Ինչ իմ շունչս կդրվի։ Անօրինակ չեմ կնա։ Չեկա, ուղղակի ասենք լավ չեմ շնչել դորամը։ Ձեր մոտ կա։ Այո։ Իհարկե։ Այս դիմակսը, այս էլ պերչատկիքս։ Սելոֆոնի մեջ էր, ուղղակի նոր հանեց։ Դնում ենք։ Դնում ենք։ Այո, դյա, դիմակը։ Այդ էլ հետ պա, այդ սույս կտակ։ Հա։ Սույս կտակ։ Չայախ բեջան, չիշ կնաս բորում է, հան, մակ չէ, դյա, ուղի կերի տանգոր դիմակ ճանենք, հան։ Ասնտեմ ձեր մոտ ամեն դեպքում ունեք դիմակ։ Այո, այո, այո։ Իսկ որ դեպքում եք օգտագործում կրում։ Երբ որ մարշուտ կա ելնենք, մարշուտնի տրանսպորտ։ Իսկ ուրիշ դեպքերում կրում եք։ Չէ, հա, ով կարևոր չէ, սա քաղաք։ Ու կարող մենք կարենք աղբել չէ։ Իսկ ով ամեր չանի անգամ եք ոտկով դիմակ էլ։ Դե եթե շատ ենք օգտագործում երկու անգամ։ Դիմակը հանում ենք, գցում ենք արպարկպը։ Մի երկու-երեք դիմակ, եթե օգտագործել եմ, դնում եմ առանձին։ Մի երկու-երեք օր հետո այդ դիմակները նորից օգտագործում եմ։ Այսինքն որոշ ժամանակ անց համարում եմ, որ ինքը արդեն ինքը իրեն ուժը կորցրել է վիրուսը։ Ես մի դիմակը քանի անգամ եք կրում։ Քանի չգեղրոր է, չենք թաբրել, օգտագործենք։ Երբ որ ամպիլան եղավ, թաբրենք թազագվել։ Սա օրինական է, ճիշտ է, ցավը ցավ։